համար գլխացավերի և միգրենի ամենատարածված պատճառը դա նյարդերի բորբոքված և սեղմված լինելն է։ Ամենից հաճախ դրանք լինում են ենթամաշկային մակարդակում սեղմված մկաններով, և այդ ցավերից հեշտ է ազատվել։ Բոտոքսի ներարկումները թուլացնում են մկանները, որի շնորհիվ նյարդերը դադարում են սեղմվել, ցավերը վերանում են, և մարդը կարող է վերադառնալ իր լիարժեք կյանքին։ Միգրենի դեմ բոտոքսի ներարկումները անվտանգ են և արդյունավետ, օգնում են մեծ մասամբ հիվանդներին 10-ից 7-ին և երկարաժամկետ ցավազրկում են 3-ից 6 ամիս։ Եթե ձեզ դուր են գալիս ներարկումների արդյունքը, մենք կարող ենք փոքրիկ կոսմետիկ վիրահատությամբ վերջնականապես լուծել խնդիրը։ Վիրահատությունը տևում է 1-ից 1.5 ժամ, հիվանդը նույն օրը վերադառնում է տուն։ Զանգահարեք մեզ ստորին նշված հեռախոսահամարով, և մենք ավելի մանրամասն կբացատրենք ձեզ բոլոր բուժման տարբերակների մասին։